Մարտի 1-ի գործը, որը կազմված է մոտ 800 հատորից, այս պահի դրությամբ գտնվում է մեկ քննիչի վարույթում։ Այս մասին հայտնել է Հայաստանի գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը Հայաստանի Հանրապետության դատախազության 2022 թվականի գործունեության մասին հաղորդման քննարկմանը, անդրադառնալով ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանի հարցին։ Տարեկան հաղորդման նախագծի վերջնական տարբերակում չեն ներառվել մարտի 1-ի եւ հոկտեմբերի 27-ի գործերի վերաբերյալ տվյալներ, քանի որ ըստ դատախազի Բովանդակային առումով ազգային ժողովին եւ հասարակությանը դեռ ասելիք չունեն։ Հոկտեմբերի 27-ի եւ մարտի 1-ի գործերի վերաբերյալ տվյալներ հաղորդման նախագծում ներառված են եղել, բայց իմ կողմից դրանք ուղղակի վերջնական տարբերակում չեն ներառվել։ Ինչու՞, որովհետեւ իմ գնահատմամբ մենք բովանդակային առումով ազգային ժողովին եւ հասարակությանը ցավոք դեռ ասելիք չունենք։ Որոշակի քնչական գործողություններ երկու վարույթներով էլ կատարվում են։ Մենք պետաիրավական հարցերով հանձնաժողովի նիստի ժամանակ, երբ քննարկվում էր հաղորդումը, այս երկու գործերին անդրադարձ կատարեցինք, եւ ես կրկնելով այնինչ ասել եմ հանձնաժողովի նիստի ժամանակ, ցանկանամ նշել, որ մարտի 1-ի գործը, որը կազմված է մոտ 800 հատորից, եւ այս պահի դրությամբ գտնվում է մեկ քննիչի վարույթում, յուրաքանչյուր շաբաթ առնվազն 1 անգամ զեկուցվում ինձ մոտ քննարկվում է, քանի որ վարույթներով կան ժամկետներ եւ ըստ ժամկետների հրատապության այդ դրվագները քննարկվում են։ Բացի այդ, ես հանձնաժողովում նշել եմ, որ գրություն եմ հասցեագրել Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահին, պարոն Սասուն Խաչատրյանին, խնդրելով դիտարկել քնչական խումբ ձևավորելու հնարավորությունը, քանի որ այս ծավալի վարույթը մեկ քննիչի կողմից քննելը ուղղակի անիրատեսական է։ Նշեմ նաև, որ հսկողությունն իրականացվում է դատախազների ինձ առընթեր դատախազների խմբի կողմից։ Ես կարծում եմ, որ 2023 թվականի հաղորդման մեջ մենք 800 հատորի վերաբերյալ բնականաբար ոչ ամբողջությամբ դա հնարավոր չէ, բայց դրա առանձին դրվագների վերաբերյալ հաշվետվություն, այդ բառն օգտագործեմ, հաշվետվություն ներկայացրած կլինենք, բացի այդ, քանի որ գլխավոր դատախազությունը հանրային կապերի տեսանկյունից բավական ակտիվություն է ցուցաբերում եւ մենք հանձնարարու ենք հասարակությանը պարբերաբար տեղեկացնելու կատարված աշխատանքի մասին առանց վնասելու նախաքննական գաղտնիքը, ուստի այս քննարկումների արդյունքները արդյունքների վերաբերյալ հասարակությունը կտեղեկացվի։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ին, ապա ուղղակի ֆիզիկապես այս վարույթին ես ինքս չեմ հասցրել անդրադառնալ, գիտեք, որ ես պաշտոնավարում եմ ոչ ամբողջական 8 ամիս, սեպտեմբեր ամսից սկսած անցյալ տարվա, եւ մարտի 1-ը այս երկու գործերից ինձ համար ամենաառաջնայինն էր, հաշվի առնելով հենց այդ ժամկետների առկայությունը։ Գիտեք, նոր քրեական դատավարության օրենսգրքով սահմանված են քրեական հետապնդման ժամկետներ, եւ եթե այդ ժամկետների ընթացքում անձի վերաբերյալ գործը չի ուղարկվում դատարան, անձը ենթակա է ռեաբիլիտացիոն հիմքով կարճման հետապնդումը եւ անձը համարվում է արդարացված, ուստի դրանով է պայմանավորված առաջնահերթության կարգով հենց մարտի 1-ի դրվագների ուսումնասիրությունը եւ պարբերաբար զեկուցումներն ու քննարկումները։ Կարծում եմ հոկտեմբերի 27-ին տարվա երկրորդ կեսում կհասցնենք այս ձևաչափով անդրադառնալ։ Ցավոք սրտի կալորիական եւ բովանդակային շատ բան չունեմ ասելու երկու վարույթներով էլ, էլի պայմանավորված ժամանակի սղությամբ եւ վարույթների ահռելիությամբ, բայց աշխատանքները տարվում են եւ վստահեցնում եմ ձեզ, որ դրանց մասին մենք դատախազության կատարած աշխատանքի վերաբերյալ պարբերաբար հասարակությանը եւ ազգային ժողովին կծանոթենք։